Ողջույն, այսօր պատրաստելու ենք ավանդական հայկական բաստուրմա։ Իմ ալիքում արդեն կա բաստուրմայի պատրաստման եղանակ հավի գրծքամսով։ Այսօր պատրաստելու ենք բաստուրմա տավարի մսով։ Եվ այսպես վերցնում ենք տավարի փափկամիս, լավ լվանում հոսող ջրի տակ և չորացնում։ Չափը և քանակը ընտրեք ինքներդ։ Այնուհետև վերցնում ենք որևէ հարմար խորը թաս և մեջը առատ աղլացնում։ Աղը կարող եք վերցնել ինչպես խոշոր, այնպես էլ մանր։ Ես օգտագործել եմ մոտավորապես 800 գրամ աղ։ Միսը դնում ենք աղի վրա, վրան նորից աղլացնում և բոլոր կողմերից առատ ծածկում աղով։ Այնուհետև ծածկում ենք սննդային թաղանթով և տեղափոխում սառնարան 3 օր։ Երեք օր անց միսը հանում ենք աղի միջից և մարակրկիտ լվանում հոսող ջրի տակ, որից հետո չորացնում ենք անձեռոցիկներով։ Ըստ անհրաժեշտության փոխում ենք անձեռոցիկներն այնքան, մինչև որ նրանք այլևս չթրջվեն։ Այնուհետև միսը դնում ենք կամ ափսեի, կամ տախտակի վրա և վրան ծանրոց դնում։ Իմ դեպքում դա տախտակը և ջրով լի կացանեն։ Թողնում ենք այդպես 2 օր։ Երկու օր անց նորից լավ չորացնում ենք անձեռոցիկով։ Վերցնում ենք փայտե ձող և մսի վերին հատվածում անցք բացում։ Անցքի միջով անցկացնում ենք թելը և կապում։ Թելը պետք է լինի ամուր, քանի որ այն ծառայելու է որպես կախիչ։ Կապում ենք և կախում խոնավությունից հեռու վայրում 3-4 օր, կախված մսի հաստությունից։ Ինձ մոտ մնացել է 4 օր, 4 օր անց պատրաստում ենք չամանը։ Վերցնում ենք կես թեյի գթալ աղ, 2 ճաշի գթալ չաման, 2 ճաշի գթալ կարմիր աղացած պղպեղ, 3-4 ատամիկ սղտոր և ջուր։ Եթե սղտորները մեծ են, կարող եք վերցնել 1 կամ 2-ը։ Սղտորներն անցկացնում ենք քերիչով, ավելացնում կարմիր պղպեղը, չամանը և աղը։ Լավ խառնում ենք։ Եթե սիրում եք կծու, կարող եք նաև ավելացնել կծու կարմիր պղպեղ կամ սև պղպեղ։ Կարող եք ավելացնել նաև այլ համեմունքներ։ Ես ոչինչ չեմ ավելացնում այլևս։ Խառնելուց հետո քիչ-քիչ ավելացնում ենք ջուրը և ամեն անգամ լավ խառնում։ Պետք է ստանանք այնպիսի զանգված, որը հեշտությամբ կկսվի մսի վրա, բայց չի ծորա նրա վրայից։ Ստանում ենք ահա այսպիսի զանգված։ Չորս օր անց ահա միսն ունի այս տեսքը։ Այն լավ չորացել է և ժամանակն է նրա վրա կսել չամանը։ Չամանի հաստությունը ընտրեք ինքներդ։ Բոլոր կողմերից միսը պատում ենք չամանով։ Ուզում եմ անպայման նշել, որ օգտագործեք փոստված և լավ որակի չաման, քանի որ նրա համը մեծ ազդեցություն ունի բաստուրմայի համի վրա։ Լավ կսելուց հետո կախում ենք չորանալու խոնավությունից հեռու վայրում 2 օր։ 2 օր անց, եթե մնացել է չամանից, շատ լավ է, իսկ եթե ոչ, պատրաստում ենք նույն քանակներով չաման։ Պատրաստի չամանը երկրորդ անգամ կսում ենք նորից մսի վրա և նորից կախում չորանալու, այս անգամ արդեն 3-4 օր, մինչև լրիվ պատրաստ լինելը։ Ինձ մոտ մնացել է նորից 4 օր։
4 օր անց բաստուրման պատրաստ է։ Կարող ենք կտրել եւ մատուցել։ Ահա տեսեք, բավականին լավ կտրվում է։ Ինձ թվում է, ստացվեց իսկական հայկական բաստուրմա։ Հույս ունեմ, ձեզ նույնպես դուր եկավ։ Փորձեք, եթե ունեք բաստուրմայի պատրաստման այլ եղանակներ, անպայման գրեք ինձ մեկնաբանություններում։ Ես կփորձեմ եւ արդյունքներով կկիսվեմ ձեզ հետ։ Իսկ այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ։ Բարի ախորժակ։